կարող են վստահաբար ասել, որ մեր կուսակցությունը Հայաստանի քաղաքական դաշտում ամենաակտիվն էր եւ ամենա արդյունավետը գաղափարախոսության եւ քաղաքական ծրագրերի ներկայացման տեսակետից աշխատել են կուսակցության կանոնադրական բոլոր մարմինները։ Մենք արել ենք Արսեն ասացի մեկ ներկայացուների խորհուրդ, սա երկրորդն է տարվա ընթացքում։ Նախագահության բազմաթիվ նիստեր են արվել եւ մշտապես հետեւել է նախագահությունը ուրեմն քաղաքական զարգացումներին եւ ուրեմն անդրադարձել այդ քաղաքական զարգացումների արդյունքում մեր կուսակցության անելիքներին։ Մշտապես կանոնավոր կերպով աշխատել է եւ կենտրոնական գրասենյակը եւ Չարենցավանի ուրեմն գրասենյակը կուսակցության։ Մշտապես տպագրվել է թերթը, աշխատել է կայքը, աշխատել է Իրավունք TV-ն, այդ առելի ծավալի հոդվածներ են տպագրվել, առելի ծավալի հերուստա նյութեր են պատրաստվել եւ ուրեմն կայքում տպագրվել են բազմապիսի լուրեր եւ նյութեր, որոնք ներկայացնում են մեր գաղափարախոսությունը, կուսակցության գործունեությունը, կուսակցության ծրագրից բխող գործընթացները։ Աշխատել է գովազդի բաժինը, ապահովելով ուրեմն թերթի եւ կայքի ֆինանսական մասը։ Աշխատել են ուրեմն մեր կուսակցության մարզային կառույցները, մշտապես կապ պահելով կենտրոնական գրասենյակի հետ, կուսակցության նախագահի, փոխնախագահի հետ։ Ցավոք սրտի գիտեք, որ սոցիալ-տնտեսական պայմաններում շատ կուսակցականներ նույնպես ստիպված են եղել իրենց ընտանիքները ապահովելու համար մեկնել Հայաստանից, եւ մենք այս առումով ունենք այսօր հարգելի բացակայողներ մեր նիստից։ Նպագրվել են մեր իսկ կուսակցության գաղափարախոսությունը ներկայացվող կուսակցության նախագահի, փոխնախագահի, նախագահության անդամների հարյուրավոր հոդվածներ, հարցազրույցներ, ելույթներ, այդ թվում ես ունեցել եմ ելույթներ մի շարք կոնֆերանսներում, որոնք կազմակերպել են Հայաստանում մի շարք կազմակերպություններ։ Հանդես ենք եկել հերուստա հաղորդումներով, մասնավորապես բավականին, երևի դուք կհամաձայնեք, բավականին ուրեմն ժողովրդականություն է վայելում մեր հեղինակային, իմ հեղինակային հաղորդումը, ուր պատիրիկունը, որով բավականին դրական արձագանքներ են ստանում եւ այդտեղ ներկայացնում են կուսակցության դիրքորոշումը ամեն շաբաթ, հիմա առաջ մի փոքր ավելի քիչ էր, ուրեմն մեծ-մեծ ընդմիջումներ են կան, հիմա ամեն շաբաթ սկսել ենք եւ այդպես է կշարունակենք։ Եղել է այս Արցախ եւ Սյունիք, որի ընթացքում ուրեմն հանդիպել ենք մի շարք ղեկավար անձանց, Արցախի նախագահի հետ ենք հանդիպել ենք ուրեմն պատգամավորների հետ, ինչպես իշխող, այդպես էլ ընդդիմադիր, հանդիպել ենք ազգային ժողովի նախագահի հետ, այնուհետև մեկնել ենք Կապան, պատվիրակության մեջ էր նաև նախագահության անդամ Աստված Ատրյանը, և ուրեմն Կապանում հանդիպել ենք Կապանի քաղաքապետի հետ, այնուհետև ուրեմն հանդիպումներ են եղել Սիսիանում, և
իհարկե մենք ուրեմն եւ մի կողմից ասել ենք մեր պատկերացումները ստեղծված իրավիճակի մասին, մյուս կողմից լսել ենք մեր ուրեմն ընկերների այն խոսքը, որը որ կարևոր էր, որպեսզի պատկերացնենք այդ Սյունիքում եւ Արցախում ստեղծված իրավիճակը։ Միջազգային գործունեության վերաբերյալ կարող եմ ասել, որ նույնպես կուսակցության կողմից կատարվել են շատ կարևոր աշխատանքներ։ Մասնավորապես մենք, եթե հիշում եք, շատ կազմակերպված ձևով նպաստեցինք ղրիմի օրերի անցկացմանը Հայաստանում, ընդունեցինք բարձրաստիճան պատվիրակություն ղրիմի երկու փոխվարչապետների գլխավորությամբ։ Ես ինքս մասնակցել եմ մի շարք միջազգային կոնֆերանսներին, ներկայացրել եմ մեր կուսակցության գործունեությունը։ Բացի այդ, վերջի շրջանում շատ ակտիվ էին հյուրերը քաղաքագիտական, ռուսական քաղաքագիտական շրջանակների կողմից, եւ ուրեմն այստեղ են եկել եւ ուրեմն Մոսկվայի, Եկատերինբուրգի, Սանկտպետերբուրգի մի շարք ուրեմն քաղաքագետներ, շատ հայտնի այդ ուրեմն իրենց երկրում, որոնց հետ եղել են հանդիպումներ եւ որի ընթացքում նույնպես եղել են մտքերի փոխանակում։ Այդ ամենը նաեւ արտացոլվել է մեր լրատվական բլոկի աշխատանքի մեջ, մասնարարպես եղել են հարցազրույցներ իրենց հետ Իրավունք TV-ում եւ մարդիկ ուրեմն տեղյակ են այդ ամենի մասին։ Ընդհանուր առմամբ, չմտնելով մանրամասների մեջ, կարող եմ ասել, որ կուսակցությունը, ի տարբերություն շատ-շատ այլ կուսակցությունների, կարողանում է ամեն օր հայտնել իր դիրքորոշումը, իր քաղաքական խոսքը ասել այս կամ այն իրադարձության մասին։ Այսօր շատ ուրիշ կուսակցություններ կան, ովքեր թվում է, որ ավելի քանակով շատ են, ավելի հարուստ են, ավելի շատ գրասենյակներ ունեն, բայց ամեն օր ասել քաղաքական խոսք կամ չեն ուզում, կամ չեն կարող։ Եվ ստացվում է, կուսակցությունը կա, բայց քաղաքական միտքը բացակայում։ Իսկ իմ կարծիքով կուսակցության ամենակարևոր գործը դա քաղաքական միտքը, իր քաղաքական պատկերացումները ժողովրդին ներկայացնելն է եւ ժողովրդին իր հետևից, այդ քաղաքական մտքի հետևից եւ ոչ թե ուրեմն աթոռի կամ պաշտոնի համար ուրեմն կազմակերպելն է։ Այս առումով, եթե մենք կուսակցությունը դիտում ենք, կուսակցության առաքելությունը դիտում ենք այս ուրեմն ծիրի մեջ, ապա կարծում եմ, որ սին կուսակցությունը բոլոր կուսակցություններից ամենաակտիվն է, որովհետև ամեն օր, երբ որ մենք տպագրում ենք Իրավունք թերթը եւ վրեն դրված է մեր կուսակցության զինանշանը, որը նշում է, որ թերթը հիմնվել է եւ ընդհանուր առմամբ, թեև մենք բազմակարծիկությունն ենք ապահովում, բայց ընդհանուր առմամբ ներկայացնում ենք կուսակցության դիրքորոշումը, այս առումով սիմ կուսակցությունը ամենաակտիվ կուսակցությունն է, որը համապատասխանում է կուսակցության դասական պատկերացումներին։ Այո, որովհետև մենք ունենք թերթ, որը շատ կուսակցություններ չունեն, թեև իրենց ֆինանսական հնարավորությունները ներում են թերթ ունենալը, բայց մենք ունենք թերթ, որը որ ապահովում է, այո, մեր գրավոր խոսքը, գրավոր խոսքը։ Իսկ գրավոր խոսքը այսօր, նայեք, էլեկտրոնային միջոցներում կարող ես խոսք ասել, բայց դա կարող է ջնջվել, կարող է կորել, կարող ես փոխել, բայց տպագիրը երբեք չես կարող փոխել, մնում է դարեդար գրադարաններում, մարդիկ դարեր հետո կարդում են։ Այսքանով ես ուզում եմ ավարտել զեկույցս, որը վերաբերում էր սիմ կուսակցության ընթացիկ տարվա գործունեությանը։